Aykan Atatürk. Այս ընտրությունների արդյունքներից է կախված, թե որ քաղաքական ուժն է ձևավորելու կառավարություն, որոնք առաջադրվել են ինչպես համամասնական, այնպես էլ մեծամասնական այկ Ռուբեն Հովսեփյանի Ինձ ընդջար դպրոց ենք եկել։ Ինչու եք եկել այսօր։ Հանրապետականի հանրահավաքին մասնակցելու Հայաստանի ինչպես նաև համայնքի համար։ Ձեզ բերել են, թե դուք ինքնակամ եք եկել։ Ինձ ընդ բերել են։ Բերել են, բերել են։ Իրոք սա շատ մեծ գործ է։ Մենք ունենք պատմական հնարավորություն մեծ ցած կատարելու։